կանանց կնոջը Շամիրանին եւ հայոց կերպարին նրանց համեմատական պատույտը եւ նրանց համեմատական նկարագիրը եւ վերլուծությունը եւ ահա այսօրվա մենք սիրով ես ուզում եմ նկարագրել Մանկավարժ Աշոտ Մանուկյանին, որը սիրով համաձայնվեց դարձավ այս դասախոսությունը եւ տեսնենք թե ինչ բացահայտումներ է լինելու եւ մենք իմանանք մեր նախնիների մեր կանանց մասին առողջ ու հարատև։ Այսօր ճիշտ է տոնը, բայց կուզենայի, որ մեկ րոպեով հիշենք նաև 1915 թվականի կոտորածին զոհգնացած մարդկանց, հայրենիքներին, կանանց աղջիկներին։ Խնդրեմ ուղղակի մի րոպե լռությամբ հոտնկես հարգել նրանց հիշատակը և շարունակենք։ Շնորհակալություն ստեղծում։ Այսօր, ինչպես նշեց Նիկոլ Ռոզանան, անդրադառնալ ենք հայ կնոջ նկարագրին, սակայն փակագծի մեջ նպատակարար գտանք նաև խոսել հայ տղամարդու մասին, թեկուզ մի քանի բառով, անդրադառնալ Էդիպի Բարդուհին, աշխատենք առանց ցատկումների գրիթ ունենալ։ Եվ այսպես սկզում ուզում ներկայացնել հայուհու նկարագիրը։ Ընտանեկան հավատարմությունը հայոց մեջ համարվում է առաջնային կներեք։ Հին ժամանակներից մինչև մեր օրերը հայր ընտանեկան առողջ փոխհարաբերությունները խստորեն կարևորել են կնոջ ողջամիտ վարքով։ Հայ ժողովրդի պատմության վաղնջական ժամանակներից մինչև մեծ հայկի թագավորությունում քրիստոնեությունը որպես պետական կրոնի հռչակումը մայրության և ընտանիքի հովանավոր Անահիտ Լիցուհին Ագատանգեղոսի կողմից որակվել է որպես գաստոմիտ։ Բացի լիցաբանությունից և ժողովրդական հեքիաթներից հայ կնոջ բարոյական բարձր նկարագիրը մտավորականների կողմից կարևորվել, ուսումնասիրվել և մեկնաբանվել է միջնադարից, իսկ նոր շրջանում հայոց նկարագրին անդրադարձել են Հովհաննես Թումանյանը, Աղայանը, Ռաֆին, Շիրազը և այլոք։ Այս ցանկը կարելի է իհարկե երկար ու հարգանքով ու սիրով շարունակել։ Առանձնակի կարևորում ենք Ռաֆո անդրադարձը հայոց նկարագրին։ Ինչու, որովհետև Ռաֆին պարզապես չի նկարագրում հայոց, այլ կատարում է համատական վերլուծություն։ Օրինակ իր ստեղծագործություններում ունի առանձին գլուխներ նվիրված նրան։ Հայուհին թեմային, հայուհին, թրքուհին, քրդուհին կամ հայկինը և հայ երիտասարդությունը հրապարակող խոսությունը։ Այս վերլուծության մեջ Ռաֆին փորձում է տալ ազգի սնուցող և դասիրակող ուղակի հայուհու ոչ միայն նկարագիրը, այլև առաջընթացի ուղին։ Հայուհու բարոյական բարձր նկարագիրը տրվել է հետևյալ հայկական ժողովրդական հեքիաթներում. Անա թագավորի հեքիաթը, Աբգար թագավորը, Հուրի թագավորի հեքիաթը, Արջի տղին նաղլը, Բերտակ թագավորը, Ասլան թագավոր, Մերջանի հեքիաթը, Ոսկե քակուլ տղի հեքիաթը, Սոյլամաս խանումի հեքիաթը, Ձուկ տղան և այլն։ Անդրադառնանք դրանցից մի քանիսին։ Անա թագավորի հեքիաթը գրի առնված աշտարակում 1912 թվականին։ Հեքիաթում պառավը հերոսի կնոջը առևանգում է թագավորի համար։ Առևանգված կինը պահպանում իր ամուսնական հավատարմությունը, ամուսինը մեկ այլ պառավի օգնությամբ ազատում է իր կնոջը։ Ենթադրելի է, որ Սեր խոստացող, կնոջն առևանգող և ընտանիքի պահպանման համար կին վերադարձնող պառավները
հինավուրց ծպտված աստվածուհիները, որ հանդես են գալիս հետ քրիստոնեական շրջանում։ Այս հեքիաթի սյուժեն ի դեպ շատ է հիշեցնում տրոյական պատերազմը։ Ագբար թագավոր հեքիաթի սյուժեն նույնպես շատ հին է, յուրօրինակ պատմադիցաբանական հիշատակումներով։ Ագբարի նորապսակ որդուն առևանգում են հուրի կանայք։ Նորահարս կինը, որ արևշատ թագավորի դուստը, ներ չի պատկերացնում իր կյանքը այլ տղամարդու հետ և գնում է որոնելու իր ամուսնուն։ Նրան գտնում են մի այգում պատանք հիշեցնող հագուստի մեջ։ Երբ կինը հարձակում է այդ հագուստի կոճակները, կիսամեր ամուսինը արթնանում է, հարություն է առնում։ Ամուսները որոշ ժամանակ միասին են անցկացնում, կինը հրեանում է, իսկ հուրի կանայք իմանալով վրեժ մրցակցուին հայտնվել է, այդ տեղից վերցնում են Աբգարի որդու մարմին և տանելով այլտեղ այս անգամ թաքցնում են խնձորենու վրա։ Հետագայում կինը առու զավակ է ունենում, Աբգար թագավորի թոռը մեծանում է, 12 ամսում դառնում է 12 տարեկան և մոր հետ գնում է հորը գտնելու։ Նրան իր խորտներով օգնում է ալեհեր իմաստուն ծերունին։ Աբգարի թոռը ազատում է հուրիների արքայազնին, ամուսնանում արքայադուստը հուրիների արքայադուստը ալմաստի հետ, որդին գտնում ու նորից դեպի կյանք է վերադարձում երիտասարդ մնացած հորը և կրկին իմաստուն ծերունու խորհրդով, որ իմ կարծիքով հայ աստվածն է, երիտասարդացնում է իր մորը։ Այս հեքիաթում ծավալվող իրադարձությունների աշխարհագրությունը շատ լայն է։ Առկա են 3 հայկական թագավորներ, հինը ժամանակագրությունը հիշատակվում է ձեր հայ աստուն հիշեցնող իմաստուն ծերունին։ Բերտակ թագավոր հեքիաթում Բերտակը, որ հմուտ նետաձիգ է, ավերնավոր է, գնում է դևստուն, դևերի դեմ կռվելու, իսկ նրա անհրաժեշտ ու զոնքա չընդհատվելու, որ նա այլևս չի վերադառնալու, իրենց աղջկան ամուսնացնում են երկրորդ անգամ։ Սակայն նրանց աղջիկը հավատարիմ իր ամուսնական պարտքին, հեծնում է սևձին ու գնում ամուսնուն գտնելու։ Ամուսինները գտնում են իրար, անցնելով տարբեր փորձությունների միջով, վերադառնում են իրենց երկիրը, իրենց տուն։ Սոյլամաս խանումը հեքիաթում Սուրդակյանի տղային ամուսնացնում են, նորա Փեսան իր ամուսնական պարտականությունները պատկերացնում է ոչ թե կնոջը սիրելու, այլ քնելուց առաջ նրան ծերծելու մեջ։ Դառնացած նորահարս կինը անիծում է իր ամուսնուն, որ սիրահարվի անչափ գեղեցիկ անման Սոյլամազին։ Ամուսինը գնում է Սոյլամազին գտնելու, բայց գերվում է նրանից ու դառնում ծառան։ Թերևս սա միակ կերպարն է, որ հայուհին ագրեսիվություն է հանդես բերում ամուսնու նկատմամբ։ Սակայն Բախումը վերածվում է ոչ թե ընտանիքի անդամների միջև ծավալվող կռվի, այլ փորձությունների շարքի, որը դառնում է ընտանիքի ամրապնդման միջոց և նոր ուղիով է տանում ամուսինների փոխհարաբերությունները։ Կինը գտնում է ամուսնուն, ազատում գերությունից տուն բերում։ Անհրաժեշտ ենք համարում նշել, որ երբեմն, ինչպես Սոյլամաս խանումի հեքիաթում, հավատարիմ լինելով ամուսնուն, կինը երբեմն անզորությունից է դիմում մութ ուժերի օգնությանը անեծքին։ Հավանաբար սա առնչվում է նախապատմական շրջանում հայ տիեզրական մոգական գիտելիքների և պատկերացնում էին նախնական մակարդակի հետ։ Հովհաննես Թումանյանի «Եդեմական ծաղիկը» հեքիաթում հերոսուհին, որի անունը ծաղիկ է, հարություն է պարգևում Արագած լեռան քարայրում ոսկի դագաղում գտնվող Արին Արմանելիին, և Արին Արմանելին իր կայծակ թրով սպանում է ցրտաշուր սպիտակ դևին։ Կարծում ենք, որ հայ կնոջ հավատարմությունը իր ամուսնուն վառ ազգային գույներով ներկայացրել է Լազարոս Սաղայանը իր անահիտ ստեղծագործության մեջ։ Այն հրատարակվել է 1881 թվականին։ Այս ստեղծագործության սյուժեն շատ հին է, սերտորեն առնչվում է հայկական լեռնաշխարհի բնիկների հետ և ունի բազմաթիվ տարբերակներ։ Ընդհանուր գծերով անահիտի սյուժեն հետևյալ կերպ է զարգանում։ Հերոսը արքայազն վաճագանը սիրարում է նախրճու աղջկան Անահիտին, հիշեցնում է ոսկե քակուլով տղի հեքիաթը, որում նույնպես հերոսը մինչև Չինաստան մեկնելը ամուսնանում է նախրճու աղջկա հետ։ Անահիտը վաճագանից ամուսնության առաջարկ ստանալով պատասխանում է, որ ինքը կամուսնանա նրա հետ, եթե վաճագանը որևէ արհեստ սովորի։ Սիրարված վաճագան արքայազնի տիպակ հյուսել է սովորում և ամուսնանում է ժողովրդի ծոցից դուրս եկած հարսի Անահիտի հետ, հետո հանում է թագավորական հանդերձները և որպես հասարակմարդ գնում ճամփորդելու։ Մի գետապնյա քաղաքի քրմապետ նրան փակում է մութ քարայրում և պահում գերության մեջ, օգտագործելով հարսնացուին տիրանալու համար նախկինում կուտակած գիտելիքներն ու կարողությունները։ Ամուսինը տեղեկացնում է իր վիճակի մասին կնոջը, Անահիտ թագուին զինվելով գնում է ամուսնուն գտնելու, ժողովրդի հարսը կռվի է բռնում ու թշնամու հետ, հաղթում է նրան և քարայրից ազատված իր ամուսնու և զորքի ու ժողովրդի հետ տուն վերադառնում։ Իրականում, ընկերներ, այս սյուժեն շատ ավելի հին է և գալիս է հազարամյակների խորքից։ Հին աշխարհում նմանօրինակ սյուժեով առասպել ներկային հայկական լեռնաշխարհային հարակից տարածքներում ընդդուտ մինչև Եգիպտոս։ Հիշենք միջագետքի դիցաբանությունը, մասնավորապես մարդուկ Արանունը, որ հիշատակվում է նաև որպես Լուգալ, Շու Աննա, ինչպես նաև Ամոր Ութուկ, Աստո Պաշտամունքը, մարդուկ Արանունան Հայայի և Դանկինի, Դանգուալնունայի որդին է, Ծարպանթինի ամուսինը։
Բաբելոնում նոր տարվա տոնակատարությունը տևում էր մարտ Նիսան ասվա առաջին 12 օրերին։ Արարողության ընթացքում մարդուկ Արանունը գերվում էր, կորցնում իր իշխանությունը։ Գերագույն քուրմը ներողություն խնդրելով մարդուկից նրան զրկում էր իշխանության խորհրդանշաններից, գավազանից, մատանուց և թագից նրա արձանի դեմքին հարվածներ հասցնելով։ Քուրմը բացատրում էր, որ ինքը չի մերժում նրա աստվածային էությունը, իսկ մարդուկը քրմի միջոցով տեղեկացնում էր, որ ինքը լսել է նրա ապաշխարանքը։ Մարդուկին իր ամբողջ չքախմբով իջեցնում էին, արձանները բարդում էին մաքուր անունը, որը նրանց քաղաքի սահմաններից դուրս էր տանում Եփրատնի վեր։ Ենթադրելի է, որ նա տարում էր գետի հոսանքով դեպի վեր իր նախնիների այն երկիրը, որտեղից որ նա եկել էր, ու նորից պիտի գար ամեն գարնան հետ։ Այնտեղ Բաբելոնի պարիսպներից դուրս գտնվում էր Բիտակի տուն, տունը նոր տարվա տունի, որտեղ տեղի էին ունենում հետագա կարևոր իրադարձությունները։ Ընդ որում, մարդուկը դեպի լեռներն էր տարվում մի որևէ հանցագործի հետ միասին, որին այնուհետև սպանում էին։ Այստեղ հիշեցնում է ոչ միայն Վահինակին, որ նույնպես ուղեկցում էր իրեն այդ քարայրում, այլև Հիսուս Նազովրեցու բիբլիական այդ պատկերները և հանցագործներին, որոնցից մեկի հոգին փրկվում է հավատալով Աստծուն, իսկ մյուսը չի հավատում և մահանում է որպես անհավատ։ Մարդուկի տիկինը գնում էր փնտրելու իր ամուսնուն և վերջիվերջո նրանք միասին վերադառնում էին քաղաք։ Թափորը քաղաք էր վերադառնում ցամաքով, ամանորյա տոնի ժամանակ հաջորդ տպավորիչ գործողությունը մարդուկի և նրա կնոջ ծառապանդինի սրբազան պսակադրություններ։ Ընդ որում, այդ հարսանիքը հենվում էր նաև հին ավանդույթի վրա, որը գալիս էր շումերական դարաշրջանից։ Նոր տարվա տոնի ժամանակ վերանում էին դասային տարբերությունները, ստրուկներին սպասարկում էին տերերը, իսկ երկրի թագավորի տեղը գրամեր տեքստ թագավորը։ Մեկ ուրիշ օրինակ, թորգոմա տնից հարավ տարածվում էր Անահիտ աստվածուհու պաշտամունքը։ Անանտը արմատասեպավը սեմական դիցաբանությունում որսի և ճակատամարտի աստվածուհին է։ Նա կույս ռազմուհի է, քույրը և հոմանուհին մահացող ու հարություն առնող բար աստծո։ Դուստրը Իլուի և Աշերի, ուգարիտում Անատ ուներ նաև ժողովրդի հաս մականունը։ Նա օգնում է իր ամուսնուն Բալուին հակառակորդի դեմ կռվելիս։ Երմութու մահվան աստվածը սպանում է Բալուին, սկացող Անատը գտնում է իր սպանված ամուսնու դիակը և այն հողարկավորում ծապանու սարի վրա։ Այնուհետև վրեժխնդիր է լինում մութուից, վերջինիս դիակը մանրատում է, այրում և նրա մասին ինչպես ծորենի հատիկներ շաղ է տալիս դաշտում, որից հետո հոմանի Բալուն հարություն է առնում։ Միաժամանակ նա դաժան և անսանց աստվածուհի էր։ Մի անգամ ուրախության տրվելով նա իր հյուրերին Արևմուտքի և Արևելքի բազում տղամարդկանց արյունահեղություն է սարքում, որից հետո կատարում է մաքրման ծիսակատարություն։ Եկեք վերհիշենք Անահիտ թագուհու նկարագիրը կռվի դաշտում ըստ Ղազար Սաղայանի։ Նրա Անահիտի այդ տեսքը մի նոր սարսափ ձգեց ամբոխի վրա, որոնք իրենց քարե կարկուտը դադարեցրին իսկույն։ Այս հանգամանքից էլ օգուտ քաղեց Անահիտը, մի անգամ էլ հարձակվեց քրմերի վրա և մի քանիսին մահացուվեք տալով գետին գլորեց։ Վաճագանը լավ գիտեր, որ Անահիտ ինչքան էր քաջ էր, նույնքան և փափկասիրտ էր, գիտեր, որ կարող էր վրեժխնդրության հոգով վարված անխնակ կոտորել իր թշնամիներին։ Այս պատճառով շտապեց Անահիտից առնել իր զենքն ու զրահը։ Գազանների ու թրշումների տիրուհի Անատը սպանում է Ակհատին միայն այն բանի համար, որ սա չի նվիրում իր գեղեցիկ աղեղը Անատին։ Անատը նման է Արտեմիդին, Արտեմիդ անունը ինքնին հիշեցնում է հայոց արտամետ քաղաքը և նրա հռչակավոր խնձորները։ Անագրամայի միջոցով Արտեմիդը կարդացում է Դեմետրա, Անատ աստվածուհու անունը ևս խորճարարացան իրականությանը։ Դեռ ավելին, կարծում ենք, որ այն ծնունդ է առել հենց արիական միջավայրում։ Կամիրքից հարավ մինչև Անատ աստվածուհու հանդես գալը արդեն կար Անաստվածը, երկինքը, Ինանան, Արարատյան երկրի հովանավորը աստվածուհին, Գիլգամեշի հովանավորը։ Նրա տաճարներից մեկը կոչվում է Է Աննա, ուշագրավ համապատասխանություն է առկա Աննա թագավորի անվան հետ։ Անահիտ հատուկ անունը նույնպես ունի Արարատյան ծագում։ Անահիտ հատուկ անունը անագրամայի շնորհիվ կարծացնում է որպես Դի Աննա, Դի աստվածուհի դից։ Մի բառը չի կարող միաժամանակ լինել թե պահլավական և թե հունական ծագումով։ Անահիտը պաշտում էր նաև հայկական լեռնաշխարհից արևելք, իրանական բարձրավանդակում որպես Արդվիսուրը Անահիտ։ Կրկնված չենք լինի, եթե հիշեցնենք, որ Արդվինը նույնպես գտնում է փոքր հայքում։ Ի դեպ, քանի որ հեռու չէ ապրիլի 24-ը, եկեք հիշենք, որ Զարուբյանը, Կենտկոմի քարտուղար Զարուբյանը, որ կառուցեց նախաձեռնողն էր այդ համալիրի, նույնպես ծնվել էր հայկական այդ քաղաքում, Արդվինցի էր։ Անատի պաշտամունքը հետագայում վերցնում են Եգիպտոսից հեռացած հրեաները, հին շրջանում հանդես է գալիս որպես մեկը Յահվեի կանացից, զուգահեռ Սոֆիա իմաստության աստվածուհուն։ Եգիպտական դիցարանում նույնպես հանդիպում ենք Անատին,
որի պաշտամունքը կարևորվում է հիքսոսների տիրապետության շրջանում։ Ռա Աստվածը անատին եւ աստարտային կնությանը տալիս Սեթին։ Հիշեցնում է ոսկի քակուլ տղի հեքիաթը, որի հերոսն ամուսնանում է երկու կնոջ հետ։ Իսիդայի որդի հորը, Աստված հորը, որ հղացվել էր արդեն մահացած Օսիրիսից, հետագայում սպանում է Սեթին, լուծելով իր հոր վրեժը։ Հիշեցնում է Աբգար թագավորի հեքիաթը, որում ամուսնու որոնող կինը հղիանում է կիսակենդան ամուսնուց։ Հոր Աստված ամենայն չարիքի խորհրդանիշ Սեթի դիակն ամորձատում է, նույնը տեսնում ենք նաև Սամսոնցի Դավթին ուղված չռան վերգոյի ապսպրանքում կապված Մսրան կրծեր մելիքի հետ։ Բացի դա, եգիպտական հիսուսյան հարստության մեջ հիշատակվում է նաև անատ հոր արքան։ Ենթադրել, որ 19-20-րդ դարերում հայոց գյուղի հեքիաթասասները ծանոթ էին եգիպտական կամ միջակետկյան գրատեսակներում հիշատակված դիցաբանական կերպարներին, առնվազն անհետետություն է մնում է ասել, որ հայ ժողովրդը հազարամյակներ շարունակ կարողացել է հեքիաթներում, առասպելներում պահպանել իրեն հոգեազատ այն կերպարները, որոնք առավել ցայտ ունեն արտահայտել հանրության բարեհոգեբանական նկարագիրը, ավելին հայրը իրենց հավաքական հիշողության մեջ պահպանել են հայկական ցանկ ունեցող հետերի, հուրիների և այլոց դիցաբանական կերպարները։ Ընդհանրապես մարդ արարած է, կենթան և կենթաններն ապրում են բնազների շնորհիվ, բայց մարդ առանձնանում իր գիտակցական գործնեության, բնազների կառավարման կարողությամբ։ Եթե կենթանին իր գործնեության ընթացքում զարգացնում է բնազդային համակարգը, ապա մարդն ապրում իրեն զարգացնում է ինքնակատալագործման միջոցով։ Հայ մարդը զարգացման որոշակի փուլում իր կենսափորձն ընդհանրացնելով ստեղծել է դիցաբանական ու հեքիաթային կերպարներ, իրեն միաժամանակ նույնացնելով և օտարելով այդ կերպարների որոշակի նկարագրերից։ Հայ մարդը վաղնջական անցյալում ստեղծել է Արև Մհերին, Սուրբ Սաս Սանասարին, Ծովինարին կամ Անահիտին, որովհետև իրեն այդպիսին էր տեսնում, այդպիսին էր պատկերացնում։ Եթե տղամարդը կյանքի շարունակման համար կռվում էր գազանների հետ և իրեն էր վերագրում նրանց այն հատկանիշները, որոնք իրեն անհրաժեշտ են հաղթելու համար, ապա հայ կինը հանձինս Ծովինարի, որպես կին իրեն պետք է վերագրեր այնպիսի հատկանիշներ, որոնք ապահովեին նրա մայրությունը որպես առողջ անհատ և բնականոն զարգացող հասարակության մաս։ Հայուհին պետք է մայրանալ իր երկրում և անգամ օտար ափերում, թեկուզ և գերեվարված, բայց պահպաներ իր զավակներին ու նրանց դասիրակեր հայեցի, այն պարզ պատճառով, որ հարուստն առուծ է, անտախ իր ցեղից։ Ծովինարի մայրական բնազդի հզոր ուժը արտադրում է ոչ թե անորակ կենսաբանական բեղունության այս կզնավորող երկօրյակ որդիներին պահպանելու ու մարդկային բարոյականության բարձր որակներով դասիրակելու մեջ, այլ իդեալներ ունենալու դեպքում Ծովինարի ցեղի որակը կփոխվեր և այն կվերանար որպես բարոյական և արարչական արժեքներ կրող հանրություն։ Այս և նման կերպարներով առկա մշակույթի ստեղծումը ինքնապաշտպանական մեխանիզմ է հայ անհատի և հայ հասարակության համար։ Հայ տղամարդն ու հայ կինը Ծովինարին կամ Անահիտին են համարում դրական, իսկ աշուրացի տղամարդն ու կինը Իշտարին։ Ինչու են բաբելական բարքերը խորդ և անցանկալի հայ տղամարդու համար, ինչու Իշտարապաշտ կինն ու նրա ամուսինը բնական են համարում Իշտարի տաճարում ամուսնացած կնոջ կապի մեջ մտնելը օտար տղամարդու հետ, իսկ ասկյալին սեռական բռնացման ենթարկված հայուհին իրեն եփրատն են նետում։ Կարծում ենք, որ պատասխանը մեկն է։ նմանօրինակ փոխհարաբերություններից հետո հայուհի կինն ու իր կյանքը ավարտած է համարում։ Հայ մարդը մեզ քուստ համադրելով Շամիրամին և Անահիտին առավելությունը տալիս է մարդկային վարքի այն տարբերակին, որը ենթադրում է բանականությամբ կառավարվող բնազդային մղումների իրացում և ոչ թե հասարակական մակարդակի բարձրացված բնազդային վարքագիծը, որի գերի է դառնում ամբողջ առողջ բանականությունը։ Հզոր նախնիների կողմից ստեղծված Ծովինարի կերպարը բարձր է գնահատում ոչ միայն հայուհին, այլև հայ տղամարդը, բայց հայ տղամարդը ոչ թե հիվանդագին համասեր նույնացման է ձգտում, այլ է ձգտումը սոցիալականացնելով ըստ իր սեռային առանձնահատկությունների մինականացման գործընթացի իրականացումը տեսնում է իր դստեր, մոր, կնոջ, քրոջ միջոցով։ Այստեղ չենք տեսնում տեսակ հոգեկանի, սեռային, գենդարային ձևախեղումներ, դարերի հազարամյակների ընթացքում ու նաև այսօր իր վաղն ապահովելու համար հայ մարդն ընդհանրացնում է իր նախնի մայրերի փորձը և դա առարկայացնում անհատական զգաստամից սերնդի ձևավորման գործընթացում։